Բարお բոլորին։ Եթե դեռ չեք դիտել մեր նախորդ դասը, ապա անպայման դիտեք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք անցնենք CSS-ի մեր հաջորդ դասին։ Դե ինչ, գնացինք։ Մեր CSS folder-ում ստեղծենք lesson 14-ը եւ մեն lesson 14-ը բացանք տեքստային խմբագրիչի մեջ։ Մաքրենք նախորդ դասից մնացած ամեն ինչը եւ մեր HTML ֆայլը բացանք բրաուզերում։ Այս դասին մենք ծանոթանելու ենք CSS float-ի հետ։ Ինչո՞վ float-ը։ Եթե անգլերենից թարգմանենք հայերեն նշանակում է լողալ կամ լողացող, մի քանի տարի առաջ երբ դեռ չկար CSS flexbox կամ CSS grid տեխնոլոգիաները, մենք կայքերը հավակում էինք float-ով, float-ի միջոցով էինք հավակում բայց float-ը իսկ զբանա նախատեսված է եղել նկարների համար, որտեși նկարները տեքստի մեջ կարողանան լոգալ, հա, այսպես ասած, ցախից աճ, աճից ցախ։ Հիմա դա տեսնենք պրակտիկայում։ Իհարկե float-ը ունի նաև բագեր, բագերը դա մենք կծանոթանանք, երբ որ հավաքենք մի փոքր ինչ-որ newthy edge։ Դե, եկս սկսենք, այստեղ ստեղծենք ինչ-որ div, որի class-ը կլինի text, մեր տեքստի մեջ ունենանք այլ div, որի class-ը կլինի text cover, եւ մեր text cover-ի մեջ մենք կունենանք ինչ-որ նկար, դա լավ է համել նկարը։ Հիմա այստեղ ստեղծենք պարագրաֆ եւ մեջը տեքստ գրենք 200 բառից բաղկացած, դեռavս։ Շատ լավ summary text-ն է։ Հիմա ինչպես տեսնում ենք, մեր ընդհանուր newt-ի նկարը գտնվում է վերևում, իսկ տեքստը ներքևում։ Դա դա արդեն իսկ բարձր ինչի հետևանքով է, քանի որ մենք նկարը դրել ենք block type element-ի մեջ, div-ը block type element է, p-ն նույնպես block type element է, հետավոր block type element-ները իրար տակ են կանգնում բայց պատկերացնենք որ մեր կայքի պատվիրատուն մեզ ասել է որ իր կայքում ցանկանում է այնպես լինի որտեղ էկստերը նկարի կողքից շարունակվեն այսքան այսքան մասը նկարի կողքից շարունակվի հետո արդեն նկարի տակից ամբողջ էկրանի լայնքով կառնակվի։ Դա մենք արդեն պետք է ստանանք 플ոթի օкնությամբ, ուրիշի ու ու դեպքում չենք կարող։ Իհարկե կարող ենք flexbox-ով կամ մնացածով, բայց քանի որ մենք դեռ flexbox չգիտենք, պետքա օգտվենք 플ոթից։ Այստեղ զրոյացնենք բրաուզերի նախնական style-երը, margin-ներն ու padding-ները, որpesի չունենանք այնպիսի margin-ներով padding-ներ, որոնք որ մենք ինքներս չենք գրել։ Այստեղ ստանանք մեր text div-ը, նրան տանք max-width-ը սկզբնական 800px, հետո ստանանք text div-ի մեջ գտնվող cover-ը, այսինքն այս նկարը։ Եվ նրան տանք float գրվում է այսպես float left կամ right։ Եթե տանք float left, տեսանք, որ նկարը իր տեղում մնաց, բայց տեքստը լողաց և եկավ հասավ այստեղ։ Իհարկե, թե, թե մենք այս 800-ը դարձանք 900 պիքսել, այդ տարածությունը ավելի կմեծանա, բայց մենք ստացանք մեր առաջադրանքը, այսինքն մենք կարողացանք այնպես անել, որ նկարը լինի ճախմասում, իսկ տեքստը նկարի կողքից գնա, երբ որ նկարը արդեն վերջանա, տեքստը արդեն տակի շարունակվի։ Առաջինը դա left-ն է եթե ցանկացեք ցախը right-ն է որ նկարը դեպի աջ կողմը լողում իսկ տեքստը սկսվում է ցախից շատ լավ հիմա մի փոքր margin-ներ տանք մեր նկարին որպեսզի տեքստը այսպես կը 빠ց չլինի իրան եթե գրենք left դեսնենք որ տեքստը նկարին կը 빠ծը եւ ընդထերնելի չա ապա բարձրապես տալիս ենք margin right օրինակ 10 pixel ինչ բագերին անցնելը եկեք նկարին որոշակի styleer տանք քանի որ ներկապային նկարը styleer չունի եւ բնականաբար խանգարում է ընդհանուր responseiv-ությանը, եթե մենք հիմա F12-ը սեղմենք եւ նայենք, տեսնենք որ նկարաչի փոքրանում մեծանումը սա էկրանի լայնության եւ task scroll-ը գցում, այս տեքստը մեծանում փոքրանումը, շատ լավ, մենք մեր նկարին style-ը տանք, գրենք պարզապես որ ինքը պետքa լինի width-ը 100%։ Հիմա արդեն այդ խնդիրը մենք լուծացինք, հա՛, տեսնում ենք, ասենք ի՞նչ է float-ը անում, քանի նկարի կողքը ազատ տարածություն կա, ինքը տեքստը կողքը ավելացնում։ Այն պայց կսած երբ որ նկարի կողքը էլ չիլին մազատարածություն տեքստի համար, տեքստը գնյում է ներքև ու նկարը մնում է վերևում։ Այսպես մենք ստանում ենք այսպիսի պատկեր։ Բնականաբար կարող ենք մեդիայի օкնությամբ, երբ որ տեքստը իշտի ներքև, այս մարջինը, որ տվել ենք, հանենք։ Այս 10 պիքսել մարջինը, որ նարանջագույնով հիմա երևում է, դա կարող ենք անել 655 պիքսելից։ Մեր margin right-ը տանք 0 պիքսել։ Հիմա արդեն ժամանակն է ծանոթանանք CSS float-ի բագերի հետ, ինքը այնքան էլ բագ չի, ուղղակի շատ ժամանակ խանգարում է, եթե դուք սա չիմանաք, բնականաբար դա բագ կհամարվի։ Դա float-ի հոսող տարածքներն են, այսպես է կոչվում։ Թե ինչա դա, հիմա պրակտիկորեն կտեսնենք, որովհետև հիմա որ բացstram, բնականաբար կանալ հասկանալի չլինի։ Պատկերացնենք, որ մենք այստեղ ունենք եւս մեկ P-tag, որը մեջ ունենք 40 բառից բաղկացած ինչ-որ պատմություն, նրան ID տանք som id եւ այստեղ մեր som id-ին որոշակի style tag, որը պսի տարբերվի։ Շատ լավ, սա մեր երկրորդ p tag-ն է։ Եթե մենք հիմա այստեղի տեքստը կարճացնենք, այս տեքստը, այս p tag-ը կթռնի վերև ու իྨնա իր տեղում պատկերացնենք որ մեր պատվիրատուն մեզ ասել է որ պետք է տեքստից հետո մենք այստեղ ունենանք ինչ-որ հետ գրություն կամ պետք է ունենանք սոցիալական կայքեր կամ ինչ-որ մի բան որը տեքստ հետո է սովորաբար լինում հիմա մենք փորձենք այստեղի տեքստը կարճացնել սեվ ենք անում ու վտեստում ենք որ մեր այս փին իրականում իր տեղից հրավ վերև, բայց մեր պատվիրատուն ասել է որ այս փին պետքա լինի ներքևում։ Ումեր պատվիրատուն կարճ ասել է որ իր համար մեկ է։ Հա, այստեղի տեքստը կլինի երկար, կլինի կարճ, պետք է այս bold-ով նշված հատվածը լինի ներքևում։ Ինչպես նշեցի, դա флоթի սահող մասերն են։ Ինչպես նկատեցինք, այստեղ դադարկված ու այս փին լողալով բարձրացավ դեպի վերև, որովհետև իր վերևը չկար, որովհետեի համեմ որը կողը իդեմ վերև բարձնելու համար։ Այս քնիրը լուծելու համար գո ունի clearfix, այսինքն մենք ընդհանուր float-ի bof-ը clear ենք անում, մակրում ենք ինչ ընդհանուր տարածքները, որpesի, որտեղ որ վերջանում է float-ը, այդտեղ վերջանա նաև float-ի գործառույթները։ Դա անելու համար մենք պարզապես պետք է այստեղ ինչ-որ element ավելացնենք, կլինի data tag div, կլինի data tag p, եկեք div-ը ավելացնենք, class-յան դնենք clear։ Ինչպես հասկացաք, այստեղ class-ը անակապչուն է, sparsity-ս պարզապես sense գրեցի, դուք ինչ ուզեք կարող եք գրել։ Հիմա եթե CSS-ey-ը անենք, բնականաբար կլասյ մենք ոչինչ չիտակ, քանի որ իրամշտա դատարկությունը, թե մի番 ավելացնենք, այստեղից է սկսելու, ներքև չի իջածնելու։ Մենք պետք է դա արդեն CSS-ով լուծենք այդի խնդիրը, այդ բագը։ Մենք վերցնում ենք այս class-ը, որի անունը color-ը, եւ այստեղ միտա գրում ենք, որ color-ը պետքa ունենա color-ը, </body>, դալիս ենք save եւ արդենքում այդ խնդիրը լուծվում է։ Ինչอ่ะ սա անում, սա իբրեւս այն մասը, որը որ սողացող էր համարվում, այդ մասը լրիվ զրոյացնում է ու այստեղից սկսում է արդեն edge-ի շարունակությունը։ Այսքան այսքան մասը ինքը իբրեւս դատարկություն է թ այս է կլեր բոթի մենք չենք կարող ստանալ այս արտյունքը հիմա եկեք հասկանանք float-ը օգտագործման թե ինչ ու ընդհանրապես որտեղ են օգտագործում բնականաբար float-ը օգտագործում են նկարների համար ինչպես եթե դասի ուսում նշել էի float-ը նախատեսված է նկարների համար որ նկարները կարողանան տեքստերի մեջ տանել ցախ կամ աչ Այսքան տեղափոխ ենք առած որոշ թվի խնդիրների։ Իսկ եթե float-ը նայենք գործիք, որով կարող ենք հավաքել կայքի արտակին տեսքը, բնականաբար հիմա դա այնքանալ ճիշտ չէ, քանի որ float-ին փոխարինող շատ ուժեղ տեխնոլոգիաներ կան, հենց նույն ինքը flexbox-ը, նույն ինքը grid-ը։ Այստեղից հետևությունն է, որ float-ը այո օգտագործում են միայն այն ժամանակ, երբ որ պետք է լինում տեքստի մեջ նկարը տեղափոխել ձախ կամ աջ։ Իհարկե կան ծրագրավորողներ, որ մինչև հիմա կայքի արտակին տեսքը հավակում են float-ը դե դա դառնացավ որոնք երևի դեռ չեն լսել flexbox-ի կամ grid-ի մասին կամ լսել են ուղղակի չեն ծիրապետում ամեն դեպքում մենք մեր կուրսերի ընթացքում կայքերը հավակելո են flexbox-ով եւ grid-ով մենք float-ով չենք հավակելու բայց ինչպես դասի ծրագիրը նշացի այս դասի ընթացքում մենք մի փոքր մակետ կհավակենք float-ով ինչի համ ուզում դա ցույց տամ որովհետեւ եթե գայում երբ որ մենք անցնենք արդեն flexbox- կամ grid դուք ինքներդ հասկանաք թե տեխնոլոգիաները ինչքան են ավելի զարգացել ու ինչքանը ամեն ինչ ավելի հեշտացել ինչ այս պրոյեկտի մեջ ցածանք նոր HTML ֆայլ եւ նոր CSS ու այդտեղ սարքենք կայքի փոքր մակետ։ Մեր տեքստային խմբագրիչում ստեղծում եք նոր HTML եւ ստեղծենք նոր CSS։ Այստեղ միացնենք մեր CSS-ը, այս edge-ը փակենք եւ այս նոր HTML-ը բացանք բրաուզերում։ Այստեղ նույնպես նախնական սթայլերը զրոացնենք։ Հիմա եկեք այստեղ ստեղծենք սովորական մակետ։ Այսքան վերևից մենք ունենք header, ներքևից ունենք navbar կողքից ունենք ինչ-որ aside, որը ունի id aside1, aside-ի կողքից ունենք main, որը մեր գլխավոր բլոկն է կայքի, դինամիկ, այսինքն անտաթարմացվող, եւ ունենք եւս մեկ aside, որը ունի id aside2, եւ այստեղ ունենք footer։ Բնականաբար մենք այստեղ ամեն թողնելու, ենք, ինչ դադար ենք ողնելու CSS-ով ենք ցույց տալու ինչը որն է։ Գնանք CSS-ը շառոնակենք մեր style-երը, այստեղ ստանանք մեր header-ը եւ header-ին տանք, որ ինքը պետք է ունենա safe-guiny background եւ ունենա բարձրությունը 200 px-ը։ Շատ լավ, սամար header-ն։ Այստեղ մենք ունենք navbar, որը պետք է ունենա այսպես ինչ-որ background-ն եւ height-ը ունենա 100 pixel կամ 80 70 pixel։ Այստեղ պատկերացնենք, որ մեր կայքի meniu-ն է։ Տեսա կայքի վերևի մասն, այնտեղ լոգոն եւ այլն եւ այլն, այստեղ կայքի meniu-ն է փնտրման համակարգը եւ այլն։ Այստեղ մենք ունենք side-ner, քանի որ երկու side-ները պետք է ունենան նույն style-ը, բայց տարբեր background-ներ։ Եկեք միանգամիցը side գրանցենք եւ տանք նրանց նույն style-ը, որոնք որ կերպ կողան լինելու, տանք width-ը 20 top-ը 6 height-ը 500 px-l, սկսենք մեր այսքանը երիկը եւ այստեղ տանք, որ մեր site 1-ը պետք է ունենա, օրինակ կանաչ գույնի background, ը site 2-ը պետք է ունենա կարմիր գույնի background, իսկ main-ը մեր մոտ պետք է ունենա օրինակ width-ը 80%, height-ը 500 px-l, background-ը կապույտ։ Ահա, տեսնում եք, սա մեր header-ն է, save-ը header-ն է, այս pink-ը nav bar-ն է, կանաչը եւ կարմիրը մեր side-երն են, իսկ կապույտը մեր main-ն է եւ այստեղ ունենք footer որա ունի 200 պիքսել բարձություն եւ բեքգրաունդը ցիանտ է ողջապես հիմա սա կարող ենք մի քիչ լայնացնել մեր բրաուզերը որպեսի ավելի ինչն են աշխատելը նախկինում այո մենք այսպես էինք հավաքում կայքերը նախկինում ասելով նկատում 5 տարի առաջ 6 7 այդ տարինեն մենք այսպես էինք հավաքում ինչի նորից շեշտեմ որովհետև այն ժամանակ չկար flexbox grid այն ժամանակ մենք աշխատում էինք float-ով հիմա ո՞նց կարող ենք անել այնպես որ այս կայքը այս մակետը լինի այնպես ինչպես որ լինում է սովորական կայքեր mass-ինքան այստեղ լինի aside այստեղ լինի main-ը կողքիս լինի aside տაკից գնա footer-ը հիմա փորձենք ճիշտնասած ես հիմա անգլերշա միշուն պետք է ես այսել հիշելով անհամ այս ամենը քանի որ մոտ 5 տարի կլինի այս տեխնոլոգիան չամ գիր առել ամեն դեպքում աստենք առաջ մեր առաջին սայդը պետք է լինի ձախից դրա համար պետք է ընտանք float left ահա տեսնում ենք որ մեր main-ը եկավ մեր float-ի կողք կկանգնած կկ մեր aside 2-ը կարմիրը պետք է գնա աջից, հետո պետք է տանք float right։ Մենք էլի բախվեցինք այն նույն խնդրին, ինչպես ավ նախորդ փորձի ժամանակ մենք այստեղ բախվեցինք սողացող այդ float-ի խնդիրներին։ Հա պետք է այնպես անենք, որ այդ խնդիրը վերանա ու այս կարմիր սայդը բարձրանա վերև։ Դա ո՞նց ենք անում։ Այստեղ ըստ իբրև main-ն ենք տալիս float։ Նրա width-ը դարձնում ենք դարձ 60% որպեսի իアル կոստեղավորեն, այսինքն մենք ինչ արեցինք, մենք երկու սայդերին տվեցինք 20%, 20%, դա եղավ 40 միասին գումարած, եւ տվեցինք 60%։ Արդենք ու մենք ստացանք 100%, 20% այստեղ, 60% այստեղ, 20% այստեղ։ Հիմա կհարցնենք լավ բաուլ կորա ֆութերը, մենք այստեղ ունենանք ֆութեր, եթե մենք այս ֆլոթա ժամանակով պես կոմենտ անենք այսինքն մեր footer-ը այստեղ կա, բայց երբ որ մենք այս խնդիրը լուծում ենք, հա, այսինքն երբ որ a side-ը բացացնում ենք վերև, float-ի օкնությամբ, այստեղ ամեն ինչ կարգավորվում է, բայց մեր footer-ը մնում է այս ամեն ինչի տակ, ելի այստեղ նույն խնդիրն է այդ սողացող float-ի խնդիրն է։ Հիմա ո՞նց ենք դալ լուծում, նույն ձև ո՞նց լուծենք նախորդ անգամ։ Պاسքն այստեղ ինչ որ div-ը կսարքում, որի class-ը ելի դնանք clear կամ ոնեկ դնանք bot, որը կլինի դատարկ բնականաբար եւ այստեղ մենք այդ class-ին տանք, ուր ինքը պետքա clear fix անի։ Շատ լավ, մենք արդյունքում ստացանք կայքի մակետ, այսինքն մենք ստացանք այստեղ header, save goynav, ստացանք navbar, որտեղ կարելինի menu, phantom-man համակարգ եւ այլն եւ այլն այս բինգով, ստացանք երկու at side-ner Ասայդ դա Rustar-ն ասած բակավոյի պանելն է, մեկը կանաչով, մեկը կարմիրով, ստացాంք մեր main-ը, ամբողջությամբ այս կապույտը դա main-ն է եւ մեր footer-ը ստացాం կայքի նկուղը, հա, պատվալը, որ ասում են։ Հիմա ոնց կարող ենք մենք սա responsive-ությունը ապահովել։ Բնականաբար կարող ենք ապահովել media query-ով։ Դա անելու համար ինչ որ չափից մեդիա վերցնեն լույսնակ 768 պիքսելից եւ այստեղ բարձրապես տանք որ մեր սայդները պետքա լինեն երկուսը 100% լայնությամբ եւ մեր մեյնը պետքա ունենա էլի width-ը 100% հետո բնականաբար կարող ենք height-ը ավելացնել մեյնին շատ լավ ապա արդենք ու մենք ինչ ստացանք երբ որ էկրանը փոքրացնում ենք մեր ձախ սայդը լինում է նավիգացիայի ներքև նավ բարից ներքև հետո մեյնն է գալիս հետո արդեն գալիս է երկորդ սայդը կարմիրը հետո արդեն footer-ը, սա արդեն մոբայլների համար։ Իհարկե հնարավորություն կա այս main-ը բարձացնել վերև, այսինքն navigation-ը գա main-ը, հետո նոր արդեն side-ները, բայց դա արդեն ունիք ավելի երկար ու բարթ թեմա, այս 10-ի ն պատկաներ, որը պեսի ձեզ ցանոթացնայի float-ի հետ։ Հիմա եկեք նորից վերի շենք, թե float-ի ինչի ամը նախատեսված, float-ը ի սկզբանե նախատեսված է եղել նկարների համար որպեսի նկարները կարողանանք տեքստի մեջ տեղափոխել ձախ կամ աջ կողմերը, հա որ ինքը լոգա կամ ձախ կամ աջ կողմը։ Նշեմ նաև որ բացի նկարներից կարող ենք float-ով տեղափոխել վիդեոները, աուդիոները եւ այլ մեդիա ֆայլեր, բայց ինքը սկզբանը նախատեսված է եղել հենց նկարների համար։ Թե ինչ, այս դասի ընթացքում մենք ծանոթացանք float-ի հետ, CSS float-ի հետ, ծանոթացանք ամենակարևոր բան՝ float-ի դա clear-bot-ի հետ ծանոթացանք, որ առանց clear-bot-ի float-ը բագերով աշխատում ու քնի նա տալիս անընդհատ եթե դասը ձեզ դուր եկավ բարձրապես սեղմեք լայք բաժանորդագրվեք ալիքին չենք մոռնում միանալ telegram-ին եթե հարցեր լինեն անպայման գրեք վիդեոյի մեկնաբանությունների բաժնում ես բոլորիդ հարցերին կպատասխանեմ շնորհակալություն դասը դիտելու համար միշտ նոր հանդիպում հաջողություն